Yeterevurernen. Evet Spisov, Avakanu Andrutyunner, 2009 Yerevan. İnç en hostanum kusaktyunnere hacovutyan hasnelu depkum. Hayastani harapetakan kusaktyun. Hacovutyan hasnelu depkum hostanum enk. Sert haraberutyunner hastatel Barack Obama'yı, Nelson Mandela'yı, yev Mugabe'yi het. Հաջողության հասնելու դեպքում խոստանում ենք անհապաղ վերաբացել եւ բարեկակել մետաքսի ճանապարհը։ Հաջողության հասնելու դեպքում խոստանում ենք ակտիվացնել համագործակցությունը Սևծովյան համագործակցության երկրների հետ։ Եվ վերջապես հաջողության հասնելու դեպքում խոստանում ենք ասֆալտապատել ամբողջ Երևանը ներառյալ կանաչ տարածքները։ Հայաստանի հանրապետական կուսակցություն։ Հայ հեղափոխական դաշնակցություն Հաջողության հասնելու դեպքում քաղաքապետարանում հիմնել քարտեզագրության գլխավոր վարչություն եւ հայտնի ճանապարհային քարտեզը փոխարինել Տիգրան Մեծի նույնքան հայտնի քարտեզով Հաջողության հասնելու դեպքում Երևանի քաղաքապետարանի դիմասի Կիրովի այգին անվանակոչել Կիրո Մանոյանի անվան Երևանի քաղաքային մարմին Հաջողության հասնելու դեպքում Պահանջել որ Բարակ Օբաման իր ելույթները արտասանի միայն դասական հայրենով հայ հեղափոխական դաշնակցություն Բարգավաճ Հայաստան կուսակցություն Հաջողության հասնելու դեպքում Երևանի վերադարձնել իր հին անունը Էրեբունի կլինիկական հիվանդանոց Իսկ Հայաստանը անվանել երկիր նայրի բժշկական կենտրոն։ Հաջողության հասնելու դեպքում յուրաքանչյուր ուրբաթ քաղաքապետարանում կազմակերպել քաղաքացիների, այդ թվում նաև գյուղացիների անվճար ընդունելություն։ Հաջողության հասնելու դեպքում քաղաքապետարանում ստեղծել ռեանիմացիոն կանաչապատման, կլոնավորման տրանսպորտային, տրանսպլանտային ջրամատակարարման և հակահամաճարակային հակակոռուպցիոն վարչություններ։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն Օրինաց երկիր կուսակցություն Հաջողության հասնելու դեպքում այսինքն եթե հաղթեն հանրապետականները Պատրաստ ենք ստանձնել քաղաքապետարանի ավականու անվտանգության խորհրդի բոլոր պաշտոնները։ Եթե հաղթի Տիգրան Կարապետիչի գլխավորած ժողովրդական կուսակցությունը, անմիջապես պատրաստ ենք մասնակցել շոգեքարշ խաղի նկարահանումներին։ Եթե հաղթի Հայ ազգային կոնգրեսը, պատրաստ ենք անմիջապես ընդդիմություն դառնալ հանրապետականներին, օրինաց երկիր կուսակցություն։ Հայաստանի ժողովրդական կուսակցություն։ Հաջողության հասնելու դեպքում Երևանի անունը փոխել եւ դարձնել ԵԼՄ։ Հաջողության հասնելու դեպքում քաղաքապետարանի աշխատանքները կազմակերպել բացառապես ուղիղ եթերի ռեժիմում, ընդ որում շաբաթը մեկ անգամ ռուսերենով։ Եվ վերջապես հաջողության հասնելու դեպքում Երևանի պատվավոր քաղաքացի կոչումը փոխարինել Երևանի ադամանդ եւ Երևանի պատվավոր ադամանդ կոչումներով Հայաստանի ժողովրդական կուսակցություն Հայաստանի աշխատավորական սոցիալիստական կուսակցություն Հաջողության հասնելու դեպքում ոչինչ էլ չենք խոստանում Որովհետև հաջողության հասնելու որևէ հնարավորություն չկա։ Հայաստանի աշխատավորական սոցիալիստական կուսակցություն։ Հայ ազգային կոնգրես։ Սիրելի հայրենակիցներ,
ասել է առաջնորդը։ Հաջողության չհասնելու դեպքում հունիսի 1-ին դուք սպասում եք շուրջօրյա հավաքներ, չդադարող երթեր, պիկետներ, գրոհ նախագահական և քաղաքապետարանի նստավայրի ուղղությամբ, մի խոսքով անհապաղ իշխանափոխություն։ Դա գալիս է նրանից, որ չգիտեք, հունիսի 1-ը երեխաների պաշտպանության օրն է։ Ասեմ ավելին, 1804 թվականի հունիսի 1-ին ծնվել է ռուս կոմպոզիտոր Գլինկան, 1831 թվականի հունիսի 1-ին Ջեյմս Ռոսը հայտնաբերել է հյուսիսային մագնիսային բևեռը, իսկ 1962 թվականի նույն օրը Իսրայելում մահապատժի է ենթարկվել Ադոլֆ Այկմանը, այնպես որ մեր հաջորդ հանրահավաքը կկայանա, ուշադրություն, նոյեմբերի 18-ին։ Այդ օրը առանձնապես արժանահիշատակ դեպքեր չեն եղել։ Գործողությունների ծրագիրը և երթուղին կներկայացնի Հայ ազգային կոնգրեսի համակարգիչը, եթե այլ հարցեր առաջանան, ես տանն եմ։ Հայ ազգային կոնգրեսը։